1968 թվականին Երևանի պետհամալսարանում ուսանողների ու պրոֆեսորադասախոսական կազմի հանդիպումն էր խորհրդային միության մարշալ Հովհաննես Բաղրամյանի հետ։ Հարց հնչեց, թե մարշալը երբևէ հանդիպել է զորավար Անդրանիկին։ Ի պատասխան Բաղրամյանը մի դեպք պատմեց։ 1918 թվականի մարտին Սարիղամիշի Խորասան գյուղի մոտ մեր ջոկատը կանգարավ կարճատև հանգստի։ Էրզրումից նահանջում էր զորավար Անդրանիկը ավելի քան 15,000 գաղթականներով։ Առավոտ շուտ ինձ դուրս կանչեցին։ Զորավարը խոժոր հայացքով նայեց ինձ ու ապտակեց. «Կորնետ Վանո, քո այդ 30 զինվորները իմ հույսն են, բայց ինձ լուր տվին, որ նրանց մի մասը հրաժարվում է կրել. Սա մեր հայրենիքն է, ինչ կարևոր է, թե ովքեր են ղեկավարում. Հայրենիքը միշտ կապրի նվիրյալ ճարկաշների կյանքով, գնա, կարգի բեր քո էսկադրոնը»։ Ցավալի էր, 1918 թվականը ամենուրեք կարելի էր լսել, թող հիմա էլ աղաների տղաները կռվեն, հերիք է մենք ինչքան կռվեցինք։ Զորավարի ապտակը ինձ մարշալ դարձրեց։ Ոչ մի պարագայում հայրենիքից չի կարելի նեղանալ։